ՄԱԿ-ի պաշտոնաթերթը ներկայացրել է վաղը բացվող գլխավոր ասամբլեայի աշխարհի երկրների առաջնորդների ելույթների հերթականության ցանկը։ Եվ ըստ այդ ցանկի սեպտեմբերի 19-ից ցերեկային նիստում ելույթ է ունենալու Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը։ Հայաստանի նախագահի մամուլի ծառայությունից Ազատություն ռադիոկայանին հաստատեցին, որ Սերժ Սարգսյանը մասնակցելու և ելույթ է ունենալու գլխավոր ասամբլեայի նստաշրջանում։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ևս մասնակցելու է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեային։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նստաշրջանին մասնակցելու են երկու երկրների արտաքին գործերի նախարարները՝ Էդվարդ Նալբանդյանը և Էլմար Մամեդյարովը, և չի բացառվում, որ Նյու Յորքում կայանա Նալբանդյան-Մամեդյարով հանդիպումը քննարկելու Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցը։ Մամեդյարովը ասել էր, որ Նալբանդյանի հետ հանդիպումը համաձայնեցված է։ Ղարաբաղի խնդրի կարգավորման միջնորդները, ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահները, վերջին շրջանում ջանքեր են գործադրում բարձր մակարդակի հանդիպում կազմակերպելու համար, բայց Սարգսյան Ալիև հնարավոր հանդիպման մասին այս պահի դրությամբ որևէ լուր չկա, նաև պարզ չէ, թե Նյու Յորքում նրանք արդյոք երկկողմ հանդիպում կունենան աշխարհի առաջնորդներից որևէ մեկի հետ։ Այսօր մինչ գլխավոր ասամբլեայի հիմնական քննարկումների մեկնարկը քննարկվել է ՄԱԿ-ի բարեփոխումների հարցը։ ԱՄՆ-ի նախագահը առաջին ելույթն է ունեցել ՄԱԿ-ում։ Դոնալդ Թրամփն ասել է, որ վերջին տարիներին միավորված ազգերի կազմակերպությունը իր ամբողջ ներուժը չի օգտագործել բյուրոկրատիայի և վատ կառավարման պատճառով։ Նա ասել է, որ Միացյալ Նահանգները իր հատկացումներին համապատասխանող արդյունքներ չի տեսել։ Թրամփը նաև նշել է, որ յուրաքանչյուր խաղաղապահ առաքելություն պետք է որոշակի նպատակներ ունենա։ Հիշեցնեմ, նախկինում նա քննադատել էր միավորված ազգերի կազմակերպությանը, նաև գտնելով, որ ՄԱԿ-ի բյուջեում անարդարացի մեծ է Միացյալ Նահանգների մասնաբաժինը։ ԱՄՆ-ն ամենամեծ դոնորն է։ ՄԱԿ-ի հիմնական բյուջեի գրեթե 5.5 միլիարդ դոլարի 22% ապահովում է Միացյալ Նահանգները, ինչպես նաև խաղաղապահ առաքելության 7 միլիարդ 300 միլիոն դոլարի գրեթե 29%-ը, և Վաշինգտոնը սպառնացել էր զգալիորեն կրճատել ֆինանսական հատկացումները։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը ասել էր, որ դա անլուծելի խնդիրներ կառաջացնի։ Անցած հունիսին ՄԱԿ-ը որոշել է 600 միլիոն դոլարով կրճատել խաղաղապահ առաքելությունների ծախսերը։ 120 երկիր արդեն ստորագրել է բարեփոխումներին աջակցող փաստաթղթի նախագիծը։ ՄԱԿ-ում Ռուսաստանի դեսպանն ասել է, թե չի կարծում, որ Ռուսաստանը կստորագրի այն։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի սեպտեմբերյան նստաշրջանը աշխարհի առաջնորդների համար լավ առիթ է անդրադառնալու միջազգային հրատապ հարցերին, տարբեր խնդիրների վերաբերյալ ներկայացնել իրենց երկրների դիրքորոշումը, ինչպես նաև երկկողմ հանդիպումներ ունենալ։ Սեպտեմբերի 18-ին նաև պլանավորած է Դոնալդ Թրամփի հանդիպումները Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի և Իսրայելի վարչապետ Նեթանյահուի հետ, ինչպես նաև աշխատանքային ճաշ լատինամերիկյան երկրների առաջնորդների հետ։ Նստաշրջանի նախորդին Նյու Յորքում հանդիպել են ԱՄՆ-ի պետքարտուղար Ռեքս Թիլերսոնը և Ռուսաստանի արտգործ նախարար Սերգեյ Լավրովը։ Հանդիպման մասին Վաշինգտոնը և Մոսկվան կարճ հաղորդագրություններ են տարածել։ Ռուսաստանի արտգործ նախարարության խոսնակ Մարիա Զախարովան ասել է, որ քննարկվել է փոխգործակցությունը Սիրիայի ճգնաժամի մերձավոր արևելքի խնդիրների շուրջ և Ուկրաինայի արևելքում խաղաղություն հաստատելու Մինսկի համաձայնագրի իրականացման հարցերը։ Այլ մանրամասներ չեն հաղորդվում։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի սեպտեմբերի 19-ից 25-ը կայանալի գլխավոր քննարկումներին ակնկալվում է, որ կմասնակցեն աշխարհի 130 երկրների առաջնորդներ։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեային չի մասնակցելու, այդ մասին արդեն պաշտոնապես հայտարարվել է։ Նյու Յորք չի մեկնելու նաև Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը։ Սեպտեմբերի 24-ին Գերմանիայում ընտրություններ են։